Այս ամենը ավարտելուց հետո նոր վկաների հարցակնության փուլը կգա։ Գիտեք, այս գործը առհասարակ չպետք է լիներ։ Եթե այս գործը կա, ապա կարծում եմ, որ մենք պետք է մեր խնդիրը այս դատավարության ընթացքում առաջին հերթին ցույց տալն է, որ ուղղակի աբսուրդային է նման վարույթ իրականացնելը։ Տեսեք, մենք ունենք 10 ամբաստանյալ, որոնցից որևէ մեկը այս գործով անազատության մեջ չէ, Նարեկ Մանթաշյանը անազատության մեջ է, բայց մեկ այլ գործով։ Բայց այս գործի հետ կապված, ի դեպ, եւ թե Նարեկ Մանթաշյանի օրինակով, թե մյուսների օրինակով պետք է ցույց տալ, որ քրեական դատավարությունը միայն այն չէ սխալը կամ այն չէ խնդիրը, որ մարդիկ կարող են անազատության մեջ հայտնվել։ Միայն այն, որ մարդիկ իրենց գործերը թողած գալիս են այստեղ, իրենց խաղաղ հավաքը իրականացնելու համար, այո, նաև կոշտքնդատություն իրականացնելու համար, այն բանը անելու համար, որ գործող իշխանությունները դրա շատ ավելի խայտառակ բաներն էին անում, այդ որևէ մեկը դատվեց, խուլիգանություն համարվեց, դագաղներ տանելու համար, օրինակ, մարդկանց տների մոտ, երեխեքի մոտ խայտառակ անելու, տներ գնալու, այս ամենը հակառակ արդյունքն է լինելու։ Մենք այստեղ զուտ պաշտպանվողներ չենք։